ոչին հարգելի հետևորդներ, այսօրվա հոլովակը երեք սխալ սննդային սովորությունների մասին է, սովորություններ, որոնք եթե փոխեք, իրենք բավականին պարզ փոփոխման ենթակա սովորություններ են, եթե փոխեք, հավատացնում եմ մեկ շաբաթվա ընթացքում հնարավոր է մինչև 7 կիլոգրամ քաշի կորուստ ունենաք։ Հոլովակը կարծում եմ կհետաքրքրի բոլորին, որովհետև թեման սննդային առողջվարքի մասին է։ Եվ սկսենք հենց առաջին սովորությունից, որը որ ունեք, ովքեր որ ունեն հավելյալ քաշ, եւ ցանկալի է վերանայեք այս սովորությունը հարգելիներս, փոխեք։ Սովորությունը հետեւյալն է. ուտել այն ժամանակ, երբ հարմար է։ Պատկերացնում եք, այսինքն ոչ թե մենք ուտում ենք ռեժիմով, ոչ թե ինչ-որ ֆիքսած ժամեր ունենք, այլ երբ որ ազատ եղանք գործից կամ երբ որ հարմար եղավ, այդ ժամանակ նոր որոշում ենք ուտել։ Շատ եմ հանդիպում ես նույնիսկ կոլեգաների մեջ, որ մարդիկ առավոտվանից աշխատում են ու արդեն 5-ի կողմերը ազատվում են, նոր որոշում են գնան ճաշարան։ Ես ձեզ օրինակ մի բան ասեմ, հա, պատկերացնում եք, դուք ցանկանում եք պետքարան գնալ, մի զապարկը դատարկելու կամ աղիները դատարկելու նպատակով ու պահեք։ Պահեք, մինչև որ հարմար ժամանակը գա։ Դուք կարող եք մեզը պահել, օրինակ, այնքան ժամանակ, մինչև ձեր աշխատանքը լրի վանեք, ազատվեք այդ հիմնական ամենակարևոր գործից եւ նոր գնաք պետքարան մի զապարկը դատարկելու։ Չէ, այս սնունդ ընդունմանը նույնպես այդպես վերաբերվեք։ Ինչ պակաս կարիք հա, որ շատ կարևոր է, որպիսի ունենանք որոշակի ռեժիմ, իհարկե այդ ռեժիմը որոշ չափով պետք է համապատասխան լինի մեր կենսակերպին, բնականաբար դա ոչ մեկ չի չեղարկում, բայց եթե առավոտը հատկապես մարդիկ, ովքեր որ ընդհանրապես չեն էլ նախաճաշում, մեկ էլ 5-ի կողմերը որոշում են հաց ուտեն, ճիշտ է, ինքնըստինքյան արդեն սխալ սննդային սովորություն է եւ չի կարող այս սովորությունը չբերել ճարպակալման վերջի վերջո։ Այնպես որ ժամանակ հատկացրեք ուտելու, սնվելու համար, մոտավորապես գոնե 30 րոպե, եւ հիշեք, որ դա ձեր հիմնական պահանջմունքներից է, այն առաջնային գործողություններից է, որը պետք է անեք, եւ ձեր աշխատանքի հետ, եւ ձեր ինչ-որ անձնական հարցերի հետ, դա շատ կարեւոր է։ Եվ եթե դուք ձեր համար ունենաք ֆիքսված գրաֆիկ սնվելու, քիչնի տագնապայնության աստիճանը եւ չեք ունենա այդ սննդային սխալ սովորությունները, որը որ ունեիք առաջ, այսինքն ամեն դեպքում այդ կոմպուլսիվ շատակերությունը չեք ունենա, որովհետև արդեն համապատասխան ժամերին սնվել եք։ Փոխեք այս սովորությունը հարգելիներս, դարձրեք շատ կարևոր գործողություն սննդընդունումը, լավ։ Իմիջիալոց են մարդիկ, ովքեր որ ցանկանում են արդեն ֆիքսված ճաշացանք, մենյու, պատրաստման եղանակներ, եւ նաեւ սննդային ճիշտ սովորությունների այսպես կանոններ, այսպես ասած, կարող են ձեռք բերել իմ կազմած քաշի իջեցման սննդակարգը, սննդակարգեր նաեւ, որովհետեւ մեկը կա ունիվերսալ տարբերակը, մյուսը ստամոքս սարքային տրակտի պրոբլեմներ ունեցող մարդկանց համար, որի վրա շատ լավ ամառային զեղչեր են հարգելիները, սննդակարգը սկսելով դուք մեկ շաբաթում կկորցնեք կիլոգրամներ, հավատացնում եմ ձեզ։ Սննդակարգը բացառապես առողջ սննդի տրամաբանությամբ է կազմված, եւ սննդակարգը կարող եք ձեռք բերել կայքի sonahayrapetyan.am նկարագրություններ եւ մեկնաբանություններ բաժնում կփակցնեմ համապատասխան լինքը, որ կլիկ անեք, գնացեք իմ կայք եւ ձեռք բերեք, ժողովուրդ, մտեք իմ կայք, տեսեք ինչքան սիրուն կայք է իմ կայքը։ Իմիջիայլոց, որ իմ կայքի մասին խոսեցինք, ժողովուրդ, ամենթատ ուզում եմ ասել, մոռանում եմ, ուզում եմ շնորհակալություն հայտնել Webstart ընկերությանը, ծրագրավորողների թիմ, որը աշխատել է իմ կայքի պատրաստման, պատրաստել է, այսպես ասած, իմ կայքը, ու մենք ներկայացրել ենք մեր գաղափարները, իրանք էլ իրանց պրոֆեսիոնալ առաջարկություններն են ունեցել ու ստացել ենք մի հատ շատ սիրուն կայք։ Իմ կայքում կարող եք գտնել լիքը հետաքրքիր ինֆորմացիա, նույնիսկ հոգեբանական, հոգեթերապևտիկ տեստեր, միջալոց մտեք, փորփրեք, տեսեք ինչքան սիրուն է։ Webstart ընկերությունը կատարում է կայքերի պատրաստում, դիզայնավորում, SEO առաջ խաղացում։ Իմ համար այս ընկերությունը այն քիչ ընկերություններից է, ովը ծառայության
ծառայությունը մատուցում է իդեալական ձևով, այսինքն այն ժամկետների մեջ, ինչ ժամկետների մեջ, որ խոստացված է, մարդիկ քեզ հետ շփվում են պարզ հայերեն լեզվով, ոչ թե չիներեն, ոնց որ մենք նախ կինում փորձ ունեցել ենք շուտ ծրագրավորման բլոբլոբո, սենց լեզուներով բան չէինք հասկանում, ինչ էին մեզ բացատրում, և որ շատ կարևոր է բարձր որակ ու ցանկացած ժամանակ, երբ որ պետք է աղել փոփոխություն, կայքի ինչ-որ խորհրդատվություն, այս այն արձագանքում են շատ արագ ու չգիտեմ ոնց որ կաստինգ անցած լինեն այս աշխատողները, ում հետ որ շփվում ենք, մի իդեալական ծառայություն։ Ես կարծում եմ շատ քիչ կա Հայաստանում նման ծառայություն, որ այ նման ձևերով ճիշտ ժամկետների մեջ եւ որակյալ ծառայություն է մատուցում։ Ասեմ, որ Webstart-ը աշխատում է աշխարի բոլոր երկրների մարդկանց հետ տարբեր լեզուներով, ինչ լեզուներով որ ցանկանաք։ Այսօր ես կարծում եմ յուրաքանչյուրը, ովքեր որ ինչ որ մասնագիտություն ունի, պետք է անպայման դա դարձնել օնլայն, հա, բարձրացնել օնլայն հարթակ, ինչու, որովհետև եթե դու այսօր քո մասնագիտությունը չես արցանց չես դարձնում, դու կյանքից մի քանի քայլ հետ ես եւ քո բիզնեսը, քո ծառայությունը պահանջարկ չի ունենալու, եթե մարդիկ օգտվում են այսօր դրանից։ Ինչ մասնագետ են լինեք, լինում եք բժիշկ, իրավաբան, հրուշակագործ, վարսահարդար, բրոկեր, ինչ ուզում լինեք, միևնույնն է դուք պետք է ունենաք ձեր կայքը, ես ամեն դեպքում այդպես եմ կարծում։ Տենց դուք կլինեք հաստատ մի քանի քայլ ավելի առաջ, քան ձեր գործընկերները։ Webstart-ի կայքի լինքը հարգելիներս կարող եք գտնել նկարագրություններ եւ մեկնաբանություններ բաժնում, մտեք տեսեք ինչ կոմպորտ սիրուն կայքա ու ձեր բոլոր հուզող հարցերի պատասխանները կարծում եմ հենց կայքում էլ կգտնեք։ Կլիկ արեք համապատասխան լինքի վրա եւ գնացեք նաեւ իրենց կայքը ուսումնասիրելու։ Երկրորդ սովորությունը, որ ունեն մարդիկ հատկապես հավելյալ քաշ կամ ճարպակալում ունեցողները, այդ այնա, որ ուտում են ինչ պատահի, տվյալ պահին ինչ հարմար է, այսինքն մարդը իրեն չի հարցնում, արդյոք ես սա սիրում էի թե չէ։ Մարդը կարող է շատ անգամ ինձ ընդայն վարքի հանգարումներ ունեցողները ասում են, այ որ ես չեմ սիրում, բայց ուտում եմ։ Մի հատ այդ պահին ստոպ տվեք, ձեզ հարցրեք, ես այն ինչ որ հիմա կադրված է սեղանին կամ ինչ որ ինձ առաջարկում են, ես սիրում եմ։ Իսկ եթե դուք չեք սիրում այդ մթերքը, ինչի եք ուտում, ինչի չեք հարգում ձեզ ձեր մարմինը, ուրեմն ընտրեք ուտել այն ինչ որ դուք սիրում եք, համադրելով այն գաղափարի հետ, որ այդ սնունդը նաև տվյալ առողջական վիճակին պետք է համապատասխանի ձեր իրավօգտակարության առումով։ Այս երկու համադրությունը, սիրում եմ եւ իմ առողջական այս պահին վիճակին ինքը համապատասխանում է, և այդ դեպքում միանշանակ ձեր օրգանիզմ կմտնեն մթերքներ, որոնք որ պարզապես բավարարում են նաև ձեր էսթետիկ պահանջմունքը, ոչ միայն սնվելու եւ կշտանալու, իսկ դա սննդային վարքի խանգարումներ ունեցող անձանց մոտ ամենակարևոր կետերից է, որովհետեւ մարդիկ պարզապես ուտում են ուտելու համար, հաճույք, կոնկրետ էսթետիկ հասկացություն այստեղ շատ քիչ կա, որ այ սիրում եմ, դրա համար եմ ուտում, չէ, ուտում են ամեն ինչ պատահի։ Եթե ճաշը, նախաճաշը, ընթրիքը ձեր սիրած բաները չեն, այո, ավելի լավ է բաց թողնեք, ավելի լավ է բաց թողնեք, չուտեք կամ ուտեք այն ինչ որ ապսեի 1/4-ում դրված է ձեր սիրելին, հա, գերեք մնացածը մի գերեք։ Ուշադրություն դարձրեք, պարզապես հայտեվեք, դուք սիրում եք այն ինչ ուտում եք, թե չէ։ Եվ եթե չեք սիրում այն ինչ որ ուտում եք, հարց տվեք, իսկ ինչու եք դուք ձեզ այդպես վերաբերվում։ Ինչի եք դուք ուտում մթերքներ, սնունդ, որը որ դուք չեք սիրում։ Սա շատ կարևոր է։ Սա էլի սեփական մարմնի, սեփական եսի սիրելու մասին է։ Եվ երրորդ կետը, հարգելիներս, ուտել առանց հետևելու քանակին։ Տեսեք, մենք շատ հաճախ հատկապես հայերս, չէ, սիրում ենք սենց սեղան գցել ու նստել ու անթատ ուտել, ապսեն դատարկվեց, նորից հյուրասիրվում ենք, ուտում։ Ուրեմն ես ձեզ առաջարկում եմ պարզապես հետևել այն քանակների, որը որ դուք ուտում եք սեղանի շուրջ։ Ուրեմն ես ձեզ առաջարկում եմ պարզապես ապսեն ի սկզբանե լցնել, այսինքն մի կտոր միս վերցրեցիք,
մի կտոր հաց, բանջարեղ ինչ-որ աղցանի տեսակ, այդքանը կերակ, կշտացակ, այլ մի օգտվեք ոչինչից, որովհետև մեզ գիրացնում է այդ առանց հսկողության քաշել ափսեի մեջ, հա, որ չկա հարց ու պատասխան, թե լավ, ես որ կշտացել եմ, ինչ եմ նոր շարունակում ուտել, հաստատ եք ձեզ կշտացաք այդ մի ափսեից, այո, հաստատ կշտացել եք, բայց ինչի՞ եք շարունակում ուտել։ Այս սովորությանը մեջ կարամ մտցնեմ նաև հետևյալ սովորությունը, որ մենք աշխատանքի կամ թեկուզ տանը, հա, լցնում ենք ինչ-որ տարաները կոնֆետով, քաղցրավենիքով, էլի ինչ-որ տարբեր հրաշակեղեններով ու դնում ենք այդպես սուրճի սեղանի վրա կամ աշխատանքային սեղանի վրա ու մեկ էլ հոպ բացում ենք, ուտում ենք, հոպ բացում ենք, ուտում ենք։ Սա եւս սխալ սովորություն է, պետք չի նման բան անել։ Այսպես հարգելիներս, ես ձեզ կայքի մասին ասեցի, սննդակարգի մասին ասեցի, այն մարդիկ, ովքեր ցանկանում են ինձ հետ անհատական խորհրդատվություն եւ քաշի հետ կապված եւ հոգեթերապևտիկ խորհրդատվություն, կարող են կապ հաստատել ինձ հետ WhatsApp-ի միջոցով, voice անելով կամ գրավոր հաղորդագրություն թողնելով աշխարի տարբեր երկրների հայերի հետ, ես աշխատում եմ օնլայն հարթակում շատ հաջող։ Բայց եթե չեք ցանկանում հոգեթերապևտիկ աշխատանք ես հոգեթերապևտի հետ եւ ուզում եք ինքնուրույն աշխատել ձեր հոգեկան առողջության հետ, կարող եք ձեռք բերել իմ կազմած ինքդ քեզ հոգեթերապևտ հոգեբանական 30-օրյա օրագիրը։ 30 օր պարզապես կատարեք պարզվաժություններ հոգեբանական եւ 30 օր հետո ձեր կյանքը լիարժեք կփոխվի։ Ինքդ քեզ հոգեթերապևտ օրագիրը կարող եք ձեռք բերել համապատասխան կայքից, նկարագրություններ եւ մեկնաբանություններ բաժնում կտեղադրեմ լինքը հարգելիներս։ Այս ամենի հետ եթե կունենաք տեխնիկական հարցեր, կարող եք կապ հաստատել իմ գործընկերոջ հետ։ Իմ ջայլոց ասեմ, օգոստոսի 17-ին, դա ես կազմակերպում եմ դասընթաց, ես ինքնավստահ եմ թեմայով, օգոստոսի 17-ին, մասնակիցների թիվը լինելու է սահմանափակ, դասընթացը լինելու է օնլայն։ Մենք դասընթացի ընթացքում հասկանալու ենք, թե որտեղ է ձեր անինքնավստահությունը, որտեղից է այն աճում, աշխատելու ենք ձեր խորը համոզմունքների հետ, փոխելու ենք ձեր համոզմունքները, կատարել ենք հոգեթերապևտիկ լիքը վարժություններ, որոնք ձեզ ամբողջ կյանքի ընթացքում պետք են գալու, եւ դուք այդ 3 ժամյա դասընթացից հետո բավականին դուրս եք գալու այդ օնլայն հարթակից, բավականին ուրիշ մարդ, ասենք ասեմ։ Եվ ես ձեզ հավատացնում եմ, եթե դուք ուզում եք անձնական գործնական հաջողություններ ունենաք, դուք պետք է լինեք ինքնավստահ։ Առանց ինքնավստահություն ունենալու հաղթանակները այս կյանքում գրեթե անհնար են։ Դա ես ասում եմ ձեզ որպես մասնագետ հոգեթերապևտ։ Եթե ցանկանում եք մասնակցել դասընթացին, կապ հաստատեք իմ գործընկերոջ հետ ժողովուրդ։ Արժեքը լինելու է 11,900 դրամ։ Ես ասում եմ, սահմանափակ է տեղը, անկեղծ սահմանափակ է, մի քանի տասնյակ հոգի է լինելու մասնակից, շատ չէ, որպեսզի ես կարողանամ մի փոքր հետադարձ կապ պահպանել լեսարանի հետ։ Այդպես, եթե ուզում եք, ասեցի գործընկերոջս հետ կապ հաստատեք, ինքը ձեզ կասի բոլոր տվյալները եւ մասնակցության անկետան եւ վճարումը, ձեր տեղը, ինչպես ձեզ ինչպես կապ կհաստատեք, մի խոսքով բոլոր մանրամասները։ Իսկ այն մարդիկ, ովքեր ցանկանում են իմ անձնական կյանքին հետևել, կարող են բաժանորդագրվել Instagram-յան ալիքին, հոլովակը շատ երկար է, մի խոսքով լայքեք, բաժանորդագրվեք, այլ ինչ արեք, գրեք ձեր կոմենտները, մի խոսքով, տարածեք հոլովակը, որովհետև կարող է ինչ-որ մեկին պետք գա։ Բոլորին մաղթում եմ առողջություն, լավ եղեք, ցտեսություն։